Սիրելի հայրենակիցներ, ամփոփում ենք 2025 թվականը, որի ընթացքում ունեցանք մեր ամենակարևոր ձեռքբերումը՝ խաղաղության հաստատումը։ Խաղաղությունն է մեզ թույլ տալու կառուցել բարեկեցիկ երկիր և երջանիկ ապագա։ Ստեղծվելու են բազմաթիվ աշխատատեղեր նաև հենց տնտեսական զարգացման շնորհիվ։ Եվ ընդհանրապես աղքատության դեմ պայքարի մեր ռազմավարությունը դա մեզնից յուրաքանչյուրի անհատական ջանքն է և աշխատանքը։ Առանց աշխատանքի հնարավոր չի լինելու պայքարել աղքատության դեմ։ Իհարկե, կլինեն նաև մեր քաղաքացիներ, որոնք կարիք կունենան աջակցության, քանի որ իրենց կյանքի դժվարին պայմաններում հայտնված լինելու հանգամանքների բերումով չեն կարողանալու աշխատել։ Եվ մեր բազմաթիվ ծրագրեր միտված են և միտված են լինելու մեր այդպիսի քաղաքացիներին աջակցելու։ Ընդհանրապես մեր քաղաքականությունները հիմնված են բարեկեցիկ հասարակություն ստեղծելու մեր տեսլականին։ Եվ ամփոփելով 2025 թվականը, բոլորիս ընտանիքներին մաղթում եմ առողջություն, երջանկություն և բոլոր դժվարությունների վերացում 2026 թվականին։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։